Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի լրագրողներ, սկսում ենք խորհրդարանական բրիֆինգների ժամը, այսօր ոնց որ առաջինը մենք ենք, հա, և ես ձայն ուզում եմ տամ պարոն Գորգիսյանին, որովհետև մի քանի բան ունի ասելու ապիլյան հանձնաժողովի հետ կապված, ինչպես նաև մեր քաղաքացիական ավիացիայի հետ կապված Եվրոհանձնաժողովի վերջին որոշման, պարոն Գորգիսյանը այն մարդն է, որ կուսակցությունից զբաղվում է խորհրդարանական վերահսկողությամբ, քաղաքացիական ավիացիայի մասով նաև, եւ բավականին շատ տեղեկություններ ունի այս հարցի հետ կապված, ուսումնասիրություններ, որը լավ կլինի, որ հիմա ես այդ քիսի, որից հետո ես եւ պարոն Գորգիսյանը պատասխանենք հարցերին, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորին։ Նախ սկսենք ապրիլյան քնիչ, ապրիլյան պատերազմի քնիչ հանձնաժողովի աշխատանքներով։ Գիտեք, հունիսի 4-ին ավարտվեցին աշխատանքները օրենքի ուժով եւ արդեն պիտի սկսվի հաջորդ փուլը զեկույցի պատրաստման։ Ամփոփելով կարող եմ ասել, որ ամբողջ աշխատանքները ընթացան կառուցողական, բայց վերջում կարծես թե մեր գործընկերները փոխեցին իրենց որոշումը եւ մոտեցումը։ Հայտնի պատճառներով երկու նիստ ընդհանրապես մենք բաց ենք թողել։ Իհարկե հետո բոլոր տեսակրություններին եւ ձայնագրություններին նյութերին ծանոթացել ենք, ուսումնասիրել ենք, բայց չգիտես ինչու պարոն Անդրանիկ Քոչարյանը, երբ միայնակ կամ իմ քայլը խմբակցության այլ պատգամավորների հետ փորձում էր ամփոփել աշխատանքները առանց դրան ներգրավելու ընդդիմության որևէ ներկայացուցիչի, նշեց, որ մենք այլևս հետաքրքրված չենք մասնակցելու աշխատանքով եւ դրա համար նաեւ մեզ չեն ներգրավել այդ process-ներում։ Նշեմ, որ դա բացահայտ սուտ է, որովհետեւ այն հայտնի իրադարձությունից հետո, երբ մենք վերադարձանք մեր բնական աշխատանքներին, մենք մասնակցել ենք նիստի, որի ընթացքում նաեւ քննարկել ենք հետագայում առաջիկայում Բակո Սահակյանի հետ ունենալ զրույց։ Այդ զրույցի պլանավորման եւ իրականացման process-ը տեղի ունեցել առանց մեր գիտակցության, տեղի ունեցել առանց մեզ ներգրավման, եւ սա միանշանակ կառուցողական մոտեցում չէ, սա միանշանակ գործընկերային մոտեցում չէ, եւ սա այն մենիշխանությունն է, որի մասին մենք խոսում ենք եւ որին փաստացի բոլոր ոլորտներում ձգտում են մեր գործընկերները։ Միայն այն փաստից հետո, երբ լրագրողները բազմաթիվ լրագրողներին զանգում եւ հարցնում են, արդյոք Բակո Սահակյանի հետ զրույց է տեղի ունեցել, պարոն Քոչարյանը բարեհաճում է տեղեկացնել այն հարցաշարը, որը քննարկվել է պարոն Սահակյանի հետ։ Ոչ, սա առաջին դեպքն է երևի թե, բացառիկ դեպք է, որ հարցաշարի կազմմանը քննարկումներին նախորոք պատրաստվելուն մինչև քննարկումները ընդդիմությունը չի մասնակցել։ Այսքանով ամփոփելով ապրիլյան քնիչ հանձնաժողովի գործնեությունը, պետք է ասեմ, որ թեև ընթացքը եղել էր կառուցողական, բայց այսուհետ ես ունեմ մտահոգություններ, որ փորձում է ընդդիմության ձայնը լրացնել զեկույցը կազմելիս, բայց ես հիասթափեցնել եմ պարոն Քոչարյանին եւ նրանց, ովքեր դրդում են պարոն Քոչարյանին այդ քայլերի, որ դա չի լինելու եւ ընդդիմությունը ամբողջ ծավալով շարունակելու է ներգրաված մնալ այս կարեւորագույն խնդրի բոլոր հարցադրումները բարձրաձայնելիս։